Հիմա դասավորում եմ ֆուտբոլիստներին ըստ նրանց, թե ինչքանով եմ ես իրանց հավանում։ Առաջինը մեզ մոտ Կևին Դե Բրույնեն է, իրականում ոչինչ, ամենաշատը իրան չեմ սիրում, բայց էլի լավ ֆուտբոլիստ է։ Եկեք տամ 5-րդ տեղ լավ, մեջտեղում։ Էրլինգ Հոլանդ, իրականում իր խաղը դուրս գալիս է, դրա համար չեմ վախենա իրան երկրորդ տեղ տամ։ Օ, Քրիստիանո Ռոնալդո։ Ինքը երևի իմ ամենասիրելի ֆուտբոլիստն է, դրա համար առաջի տեղ։ Հաջորդը Մբապե։ Էլի նենց ոչինչ սիրում եմ, երևի թե չորրորդ տեղ կտամ լավ։ Մանե, Սադիո Մանե, այդպես երևի անտարբեր եմ իր հանդեպ։ Եկեք տամ լավ, ինձ թվում է ամենացածր տեղը կտամ։ Բենզեմա, ոչինչ, այդքան շատ չեմ սիրում, բայց դե ինքը էլի շատ լավ ֆուտբոլիստ է, դրա համար 6-րդ տեղ կտամ։ Քեին, այդպես միջին, 7-րդ։ Մեսի, լավ, երևի թե երրորդ տեղ կտամ ամեն դեպքում իրան։ Նեյմար, էլի սիրում եմ իրան, 8-րդ տեղն ազատ է, լավ 8-րդ կտամ, բայց ինձ թվում է 5-6 է կարայ տայ։ Եվ Սալահ, մոտավորապես 9-րդ տեղ կգնա լավ։ Գրեք, թե ով է ձեր սիրելի ֆուտբոլիստը, ինչքանով եք համաձայն այս դասավորության հետ։